դուք տեղյակ եք, որ մի քանի օր առաջ նրանք իրականացրել են հերթական դիվերսիոն հետախուզական փորձերը, բնականաբար ինչպես միշտ մենք տվել ենք այդ անհրաժեշտ պատասխանները եւ շարունակելու ենք բոլոր այդպիսի գործողությունների նկատմամբ իրականացնել այն պատասխան գործողությունները, որոնք նպաստելու են նրանց լկտիությունները եւ նրանց հանցագործությունները կասեցնել։ Ապրիլյան այդ օրերից հետո որոշ ժամանակ հարաբերական, այսպես ասած, այդ լարվածությունը թուլացել էր եւ որոշ ժամանակ մենք ունեինք ոչ այսպես լարված վիճակ, բայց այս վերջին շրջանում նրանք շարունակում են իրավիճակի, այսպես ասած, այդ սրում։ Բնականաբար այս պայմաններում խոսել կամ երազել բանակցային գործընթացում արդյունավետ հանդիպումների, արդյունավետ այսպես աշխատանքի մասին չեմ համարում, որ բոլոր նրանք, ովքեր այս տարիների ընթացքում փորձել են եւ այդպիսի շրջան մենք ապրել ենք, երբ ասում էին, որ կողմերը մոտ են, այսպես ասած, լուծում գտնելու նիրվալն, մենք միշտ դեմ ենք բոլոր այդ նման կարծիքների, որովհետև բացառվում է, որ մենք բանակցային գործընթացում հաջողություն արձանագրենք այն դեպքում, երբ իրավիճակը սահմանների հատվածում միշտ լարված։ Ապրիլյան այդ իրադարձություններից հետո մենք ներկայացրել ենք մեր պաշտոնական տեսակետը այդ միջնորդ առաքելություն իրականացնող կազմակերպության հետ կապված, ինչպես նաև միջազգային հանրության հետ կապված ընդհանրապես, որ նրանք հերթական անգամ գնահատականներ տալու այդ գործունեությունը չեն իրականացրել, եւ քանի որ միջազգային հանրությունը եւ ԵԱՀԿ-ը Միսկի խումբը մի կողմից այդ միջնորդ հարաբերությունը իրականացնելով, մյուս կողմից այդ հասարակական գնահատականները չի իրականացնում, մենք համարում ենք, որ այսպիսի մոտեցումը եւ այսպիսի քաղաքականությունը ոչ թե նպաստում է մեր հարաբերությունների կարգավորմանը, այլ լրացուցիչ դժվարություններ է ստեղծում։ Այս տարիների ընթացքում մենք բազմաթիվ անգամներ հրավիրել ենք ԵԱՀԿ-ի Միսկի խմբի ուշադրությունը եւ միջազգային հանրության ուշադրությունը, որ այնինչ տեղի է ունենում Ադրբեջանում, հավասարաչափ մտահոգություն պիտի ներկայացնի ոչ միայն հայկական կողմի համար, ոչ միայն Հայաստանի եւ Արցախի համար, ոչ միայն հայ ժողովրդի համար, այլ հավասարաչափ մտահոգություն պիտի առաջացնի միջազգային հանրության համար, որովհետեւ մենք գտնում ենք, որ այն երևույթները, որոնք տեղ են գտել Ադրբեջանում, դրանք ժամանակակից աշխարհում որակվում են իբրև ահաբեկչական դրսևորումներ, եւ միջազգային հանրությունը այս կամ այն իրադարձությունների ժամանակ այդպես է գնահատում այդպիսի դրսևորումները եւ այդպիսի գործողությունները, եւ մինչեւ այստեղ այդ որակումները ճշգրիտ չտրվեն Ադրբեջանի կողմից իրականացվող քաղաքականությանը, հատկապես այդ հանցավոր քաղաքականությանը, դժվար է երազել կամ ակնկալել, որ մենք բանակցային գործընթացում ունենալու ենք կոնկրետ առաջընթաց կամ կոնկրետ հաջողություններ։